Բարև բոլորին, ինելի ձեզ հետ Ահարոնն է։ Ես եկել եմ այսօր Արագած ու ինչով է այս անգամվա տեսանյութը հատուկ, որ ես Արագած 5 տարի չեմ եկել ու ինչ որ չափ այս անգամի համար է լինելու առաջին անգամ։ Ես մի տարի ուղակի շատ անգամներ բարձրացա Արագած, զզվեցի կարելի ասել, դրա համար երկար ժամանակ չէի բարձրանում, նախնական պլանը հարավային արևմտյան գագաթներն է։ Դե հանդիպենք մի քանի վայրկյանից։ Հիմա գիշերվա ժամը 4:07 է, բարձրանում ենք հիմա հարավային գագաթ։ Լավ է, եղանակ շատ լավ է, աստղազարդ երկնքի տակ ենք քայլում, ցերեկը 2:30-ի կողմերը ըստ եղանակի տեսության կայծակներ են լինելու, դրա համար ենք այսքան շուտ սկսում, որ հասցնենք մեր պլանները կատարենք, այսօր ինչ պլանավորում ենք անենք, հետո իջնենք, ոչ մի վտանգի չի ենթարկենք մեզ կամ քամին։ Ափսոս կամերով չեմ կարա ճիշտ ամեն ինչ որ ես տեսնում եմ, բայց լույսը կբացվի, դուք կտեսնեք լիքը սիրուն տեսարան։ Արդեն լույսը բացվում է, հեն ամեն ինչ երևում է, ընդ որում ես։ Ես եմ մտածում եմ վլոգինգ անել հեշտ է, մասը դժվար է, դե համ քայլես, համ վազես, ուրիշ ռակուրսներ գտնես, հետ գաս, նորից գնաս, խմբից հետ ընգնես, գնաս հասնես, ընդհանրապես լուսաբաց ես արևում, այդ մի ուրիշ էր աշկա տեսարանները, ինչպես նայում ես, ֆանտաստիկ է, ուֆ, ալենա եկել է։ Tadın. Normal bir şeydi öyle. Asmam kerem kesik, bu tüyt kançı öyle asink. Սասին over to my demo tika fotik tika yes then hangi ist gehörte du hast gerne verwirr mal չեմ կարել ոքեմ արդեն ներս եմ մտե այ մեքսե դեցի ոնց էլսի արդեն մոտ են գագաթին բայց միarjamanak համել հերո որտեղ հեսա պիտի բարձրանանք թամբով ու դեպի գագաթ բայց հələ մի ժամից ավել հələ կա Ես չեմ զգում, որ մի 5 տարի ստեղ չեմ եկել, ամեն քարը, թեքությունը եւ այլն ամեն ինչ ինչ-որ բան հիշեցնում է, դա մի բան չի։ Ես մի ձնա գնացա, գալիս եմ, այնյուսը գնամ, ասեմ շատ են, ինձ հեշտ չի գալիս դա։ Հա, համար մենք հասանք Թամբի վրա։ Թամբի ես հատվածից երևում է Կեղծ խառնարանը ու արևելյան գագաթը։ Հասանք։ Այս տեսարանին կարող դեր էի հարել։ Ընդունում եմ։ Այն էլ արևմտյանը։ Այստեղ մի քիչ հանգստանանք, շուտ քաշենք ու շարժվում ենք արդեն դեպի արևմտյան։ Չէ, սյուժե ավեսա։ Հագարտես բարձրանում։ Մի հատ վատ բան ստացվեց, դրոնից վրա կանգնեցին, պրոպելլերը ջարդեց։
Ես էլ դեզ ապաս չեմ վերցրել, երևի դրոնի գույնը բացած տեղել ձունը, արևը, այնպես չեր տեսել կանգնեց վրա։ Սրանից հետո աչքիս ես դրոնը սենց եմ անել միջև թռցնելը։ Շնորհակալ շարունակում եմ դեպի արևը։ Ես էլ իջայել վախտերը սենց ծղում։ Դե մենք արդեն արևմտյան ենք բարձրանում, հանգստացանք, նկարվեցինք, ով ուզում էր ուտել ուտ կերավ, ես մնաց այս մի ժամը։ Արևմտյան այս համար չեմ սիրում որ հերում ես, քեզ հա թվում է որ հեսա հասնում ես գագը, ուտել ներքևից փոքր էր թվում այդ ամեն ինչ, բայց երկար ա տևում։ Հոնավան խմբի մասնակիցներն է, որ ասենք չեն եղել, չգիտեն, թե որ շատ կա հլը, ինչքան մնաց։ Չո, հասանք արևմտյան, հաշվենք հասած, լայք ընդեղի կարնիզները, ինչ ենք ասում, որ Սարի եզրին մի գնացեք, ես ձնին մի կանգնեք, թե այստեղ կանգնեցիք, ես պյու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 
Ացփ էինք, էլ ինչ ենք անում ստեղ, նկարվեինք. Զգանք Արագածի էներգիան, հավաքենք ուժեղացած գնանք Երևան. Բաներ Արագածի պես են եկել. Դենքն էլ եմ այսնից տանում, որտեվ այդ սերը, որ մենք իրան տալիս ենք, հաստատ զգում եմ. Այո, ինչ խոսքեր, ինչ ռոմանտիկա. Մի քիչ էլ ինձ էլի դրանից անցել եմ, բրձել եմ ինձ առաջին վերին 20 անգամ էր հենց ձևիստի մեկը. Ինչա որ Հայ սարի հետ ես, օքե, բայց չէ, կատակը մեկում շատ սիրուն է. Արևմտյանից իջանք, բայց ձան պատճառով մի քիչ դժվար էր, որովհետև սղում էր ու չէր տեսնում տակը ինչ կա։ Արդեն հարավայինի տակով, սենց Կիշնեն կգնանք, կհանդիպենք արդեն լճի մոտ։ Արդեն մոտիկանում ենք լճին, մոտ մի քիչ ժամ 40 րոպե արևի մնացել, ենց նորմալ տեմպով գնում ենք։ Այսօր դե թեթև վլոգ էր իմ Արագածի արկածներից, Արագած վարձանալուց, ինչ-որ հիշողություններ, զգացողություններ, որոնք հետ վերադարձան։ Ուսում եմ ձեզ դուր եկավ ու ձեզ դուր կգա նմանատիպ վիդեոներ, դուք արդեն պետք է ասեք ինչ-որ բան նկարեմ, էլ թե չէ։ Գրեք մեկնաբանություններում ձեր կարծիքները։ Մեր ուսանողների համար այսօր առաջին անգամ էր 4000 մետր լեռ բարձրանալը ու իրենք ասեմ ահռելի քանակության էմոցիաներ ստացան։ Մենակ հենց դրանից չհաշված տեսարանները, չհաշված սպորտը, ձոնվեր այսքան քայլել է, գիշերվա քայլք ու լիքը բաներ։ Դե ինչ ինչպես մի ձեզ հետ էր Ահարոնը, ընդհանրապես որ հաստատ համոզվեք, աշկիր էր։ Չմոռանաք լայք դնել վիդեոն ու բաժանորդագրվել, որպեսզի բաց թողնեք իմ մյուս վիդեոները։ Այսօրվա համար այսքանը, արշավներ գնացեք, առողջ եղեք ու հաջողություն ձեզ։Հենց պտի Արևելյանի կոմից դուրս գաս, չէ՞։